Հարցեր, որոնք բնականաբար կհետաքրքրեն քեզ։ Ինչի ֆիրման պետք է վարձատրի ինձ կամ քեզ այս ամեն ինչը օգտագործելու կամ սրանց մասին պատմելու մասին։ Տեսեք, ավանդական բիզնեսի դեպքում ֆիրմաները բացի արտադրությունից զբաղվում են նաև հսկայական գումարներ են ծախսում գովազդի վրա։ Ցանցային բիզնեսի մոդելի դեպքում ֆիրման արտադրում է որակյալ պրոդուկտ շատ բարձր որակի, եւ ֆիրման ասում է՝ արի օգտագործիր այս ամեն ինչը ինքնարժեքով, պատմիր այս ամեն ինչի մասին, որովհետեւ ֆիրման ոչ մի լումա չի ծախսում գովազդի վրա։ Ֆիրման տալիս է հնարավորություն, որպեսզի մենք ինքնարժեքով օգտվենք, պատմենք այս ամեն ինչի մասին, բնականաբար մեր պատմելով լիքը մարդիկ գնան ֆիրմա ու այդ ֆիրման փող կաշխատի։ Ու ֆիրման շահագրգռում է մեզ վարձատրելով, որ մենք ավելի շատ մարդկանց պատմենք այս ամեն ինչի մասին։